Parcără, vărtun, sârpăcun, amen. Մետ կարոզ էի նախապատրաստել, որ համլետ եղպայրը խնդրել էր մեծ պահքի շրջանում, ոչ թե հատուկ դրա համար, այլ որ խնդրել էր կարոզը, մենել են, եթե կեիշեք, փոթորիկ եղավ, բուք եղավ, ծուն եկավ, եթե կեիշեք, մի օր, հենց կիրակի օրը, մի օր առաջ արևեր, առավոտյան արթնացանք, տեսանք, չեք հիշում, այդ օրն էր, տենց էլ հետո էլ չստացվեց, որոշեցի այսօր խոսենք սրա մասին. Մի քանի բան գրել եմ, չնայած ես որ գրում եմ, շատ դժվար եմ քարոզում. Որ չեմ գրում, մտքերս կորում, հա, բայց որ գրում եմ, չեմ կարող թղթից կտրվեմ, կամ պետք է ամբողջական բանը գրեմ, մի քանի ես դնեմ կարդամ լեկցիայի նման, որ ելի դժվար է, կամ էլ խոսալուց, որ նայում եմ, մեկը տեսնում եմ, որ նայում եմ դրան, խոսքս կտրվում է. Բայց կաշխատեմ ինչ-որ ձևով, այո, համատեղեմ, որ ես գրածնեիցս մի քանի բան խոսենք. Կազմել էի մի փոքրիկ ցուցակ, շատ քիչ, հայ ազգի որոշ թերությունների մասին, որպեսզի միասին քննենք, քանի որ պահքի շրջան էր, որ տենց այդ պահքի ժամանակ տենց ապաշխարեինք, բայց դա ի՞նչ տարբերություն, պահքա թե ինչա, քրիստոնյան միշտ պետք է ապաշխարի և միշտ պետք է իր սխալները կարողանա շտկի, որպեսզի քրիստոսին նմանվի. Եթե մատենա դրանում եղել եք, ես շատ եմ եղել, որտեվ հյուրեր եմ ունենում միշտ արտասահմանից, մի քանի տեղ եմ տանում, մատենա դրանալ եմ տանում, որտեվ ընտեղից մատենա դրանում կարծես ելևմա մեր ազգի անցյալը, ինչպիսի ժողովուրդ ա եղել և այլ, որտեվ շատերը չեն իմանում, չեն ճանաչում, կծկտում ինչ-որ տեղեկություններ գալուց առաջ նայում են ինտերնետում, բայց մատենա դրանում շատ լավ արվում այդ բաները. Եվ մատենա դարանում այդ գրքերը, որ կա, եթե եղել եք, նաև ցույց են տալիս որոշ գրքեր, ասում են սրանք մենք ռեստավրացիա ենք արել, վերականգնել ենք, եւ ցույց են տալիս որոշ գրքեր, որ ասենք այրված են կամ այսպես ժամանակի ընթացում քարացած սենց բաներ, ասում են սա հնարավոր չի ռեստավրացիա ենթարկել եւ այլն, եւ այս եւ գիրքը, որ փչացել է հետո ռեստավրացիա ենթարկում, թարմ վիճակով ցույց են տալիս եւ ասում են եւ բարձանում են, որ տեսեք, մեր վերականգնիչները լավ վերականգնել են եւ այլն, եւ ժողովրդը նայում է եւ ուրախանում է։ Եվ այսպես մենք էլ ամեն մեկս Աստծո ստեղծագործությունն ենք, բայց մեղքերի պատճառով այսպես փչանում ենք, շատերը նենց են քարանում այդ գրքերի նման, որ հնարավոր չի այսօր ռեստավրացիայի ենթարկել, շատերին կարելի է փոխել եւ այլն, բայց ամեն դեպքում սրանք մարդկային բաներ են, մարդիկ ինչը որ չեն կարա վերականգնեն, Աստված կարա այդպես անհույս մարդկանց նույնիսկ վերականգնի, սա Աստծո գործն է, բայց պետք է մենք ինքներս էլ աշխատենք մեր վրա, որպես քրիստոնյաներ, որպեսզի այն բոլոր կեղտը, այն բոլոր ուրեմն կրակը, ջուրը, ինչը որ ասենք ենթադրենք գրքի վրա կամ նկարի վրա լցվել է եւ աղճաճվում է, օրինակ այս նկարը նայում ենք, Սուրենյանցի նկարն է, չէ՞, եթե չեմ սխալվում, որ հիմա սրա վրա մենք ներ լցենք, ասենք մի քիչ վառենք, կտրենք բան, կաղավաղվի, բայց եթե մի շատ այսպես լավ ռեստավրատոր վերականգնիչ գա, մանրամասնքերի նորից նույն ձևով նկարը մենք տեսնենք եւ ուրեմն նորից հաճույք կստանանք, ահա այսպես էլ մարդն է, որ Աստծո պատկերով ստեղծվեց, սակայն ժամանակի ընթացքում կեղտը, ժամանակի մեղքերի այս չարիքների բանը փակեց եւ աղճատեց, եւ նույնիսկ ավետարանը Աստվածաշունչը ասում է, որ մարդը մեղք գործեց եւ անբան անասունի նմանվեց, այսինքն մարդը, որ ստեղծվել էր Աստծո պատկերով, նույն դարձավ անասունի նման, եւ հիմա պետք է որպեսի վերականգնվի այս բոլոր բաները. Եկեղեցու սրբերից մեկը, հայրերից մեկը մի հետաքրքիր բան է ասել առաջի դարերի սրբերից, ասում է, եթե բոլոր ավետարանները վառեն, ոչնչացնեն, մենք այնպես մի հատ կյանք պետք է ապրենք, որ անհավատները, հեթանոսները մեզ նայելով ավետարանը կարդան, այսինքն մենք կընդհանի ավետարան պիտի լինենք, էլի քրիստոնյաներս, որ ասենք ոչ մի տեղ գրած չլինի ավետարանը, մեզ նայեն, մեր կյանքը նայեն եւ ավետարանը կարդան, այո, Երանի, եւ ինձ թվում է ժամանակ պետք է գա, որ մեր ձեռքից այս գրքերը վերցնեն, շատ հնարավոր է, շատ հնարավոր է երկիրը դեպի դիկտատուրա գնա, իս դիկտատուրան միշտ դեմ է ավետարանին, որտեղ ավետարանը ազատ մտածողություն է սովորացնում մարդկանց մեջ, ալտերնատիվ, այսպես ուրիշ գիտություն է տալիս, որ
բռնապետների դուրը չի գալիս եւ իրանք միշտ դեմ են ավետարանին, դեմ են ուրեմն Աստվածաշնչին, Աստծուն, դրա համար շնորհավորա վեր ձեռքից վերցնեն։ Դրա համար մենք միշտ հորդորում ենք եւ ասում ենք, քանի հիմա ձեռներս կա, շատ կարդացեք։ Շատ կարդացեք եւ աշխատեք այս կարդացածը կիրառել կյանքում, որպեսզի երբ որ հնարավորա մեր ձեռքերից վերցնեն, մենք կարողանանք իրոք աղ ու լույսը լինել աշխարի մեջ, երևալ որպես քրիստոնյաներ, որպես կենթանի ավետարաններ։ Եվ սա հերու չէ Աստծո խոսքից, Պողոս Առաքյալն էլ ասում է, դուք մեր ձեռքով գրած նամակներն եք, հիշում եք, ասում եք դուք եք մեր նամակները։ Այո, եւ այդ ժամանակ, այսպես կենթանի մարդիկ քայլում էին եւ կարծես նամակ լինեին Աստծուց կամ Առաքյալներից բանի համար գրված։ Լավ, այսպես նախաբանը ավարտենք, անցնենք բուն գործին, բուն քարոզին, հայ ժողովրդի մեղքերը, հա։ Այս ժողովրդի մեղքերի ցուցակը, որ գրենք, իհարկե վերջ չի ունենա։ Ամեն ժողովուրդ ունի լավ բազմաթիվ լավ կողմեր եւ վատ կողմեր։ Մեր ժողովուրդն է շատ լավ կողմեր ունի, օրինակ հյուրասիրությունը, որ բոլորը արտասահմանից գալիս են, առաջինը հետ են շեշտում։ Կա այսպես տարբեր հետաքրքիր լավ կողմեր ունի այս ժողովուրդը, բայց հիմա քանի որ ուզում թերություններից խոսանք, բայց սա չի նշանակում, թե մեր ազգը ամբողջովին թերություններից է կազմված իհարկե։ Բայց որ մենք մեր թերությունները վերացնենք, մեր լավ կողմերը ավելի լավը կդառնա։ Առաջի եւ այս ցուցակը, որ կազմել եմ, այնպես շատ մանր-մունր բաներ եմ գրել, չմտածեք, թե շատ բարդ բաներ եմ գրել, որովհետեւ այս մանր-մունր բաները շատ հաճախ մեզ որպես քրիստոնյաներ շատ ավելի են նեղում, քան թե մեծ բաները։ Օրինակ, մենք որպես քրիստոնյաներ ասենք, թե գողություն չենք անում, շնություն չենք անում, կամ չգիտեմ, միգուցե անում են մարդիկ, բայց ամեն դեպքում ենթադրվում է, որ պիտի չանենք։ Բայց ասենք մանր-մունր բաներ կա, որ շատ լավ անում ենք եւ դրա համար այս մանր-մունր բաներն են խանգարում։ Եվ ավետարանում էլ ասում Աստվածաշնչում, ասում մանր աղվեսներից աղվեսներն են խանգարում, այդ ցանկապատ են դրել մարդիկ, որ մեծանասունները բան չմտնեն, չապականեն այգին, բայց մանր աղվեսները ծակուցուկ են գտնում, մտնում են եւ ապականում են։ Ահա այսպես էլ մեր կյանքը շատ հաճախ այս մանր աղվեսներից ապականվում է։ Առաջի բանը, որի համար ուզում խոսեմ, սա հպարտությունն է, բայց հպարտություն ոչ թե եկեղեցու ասած հպարտության մասին, այլ հայկական հպարտություն, հիմա կասեմ սա ինչ նշանակում։ Ես նկատել եմ մի բան, ես ինչ որ խոսում եմ, ես նայել եմ իմ շրջապատին, ասենք իմ կյանքին, մեր բարեկամների, հարևանների եւ այլն, եւ այսպես փոքրիկ բաներ եմ գրել, որ մեր, ասենք, այստեղ խոսենք, երևի դուք էլ կճանաչեք ձեզ եւ ձեր շրջապատին։ Մեր ժողովուրդը մի տեսակ հպարտ է, անիմաստ տեղը, այսպես անհիմք։ Օրինակ, մարդը կարա Մերսեդես քշի, հպարտանա։ Մերսեդեսը սարքելա գերմանացին, մեր արտադրած մեքենան երազնա, որ նստել չի լինում, այն էլ հայերի արտադրած, էլի, այն էլ մերը չի սկի, ինչ որ բան են կարել, պատճեն են կարել։ Այո, հիմա լավ է, որ Մերսեդես են քշում, բայց մարդը նենց է նայում, որ այդ գերմանացու սարքածը, կամ ասենք, այսինչ հեռախոսա, Նոկիա է, լավ հեռախոսա, ֆիններն են արտադրել, բայց բոլորը նենց են խոսում այս հեռախոսով, որ սաղ աշխարհը տնա իրանք այդ հեռախոսն ունեն, բայց ինքը չի արտադրել, էլի, ընդամենը առել է։ Այսպիսի անիմաստ կամ շոշոեր ենք հագնում, բան ենք անում, այսինքն սենց անիմաստ հպարտություններ ունենք, որը չգիտեմ ինչի է նման։ Եվ այս հպարտությունը մեզ դեպի հիմարության է տանում։ Ես հիշում եմ մի քննարկում հեռուստատեսությունով Ներսես Մեծի եւ Պապ Թագավորի մասին խոսում էին, ասում էին, որ պատմական փաստ է, որ Պապ Թագավորը Ներսես Մեծին թունավորել է, մի քանի հոգի տենց վիճարկում էին այս բանը, ասում էին, չէ, տենց չի եղել, բան ինչ որ փաստեր էին բերում, կիսատ-պրատ, չակերտավոր փաստեր իհարկե, հիմնական իրանց փաստերն են, որ դեոր եկեղեցական պատմիչը եկեղեցական ա եղել, ասենք խորենացին ա եղել, կամ Փաստոս Բյուզանդն ա եղել, կամ չգիտեմ ով ա եղել, քանի որ եկեղեցական ա եղել, ուրեմն երևի սխալ ա գրել, ոչ թե երևի, այլ հաստատ, քանի որ էսի սովետից մեզի սովորացնում էին, որ եկեղեցին միշտ ռեակցիոն ա եղել, հասցախ սուտ են գրել, եւ այսպես իրանք այս սրա վրա հիմնված, որը փաստ չի, այլ ենթադրություն ա, կամ քաղաքական ինչ որ գաղափար ա, գաղափարախոսություն ա, ոչ թե փաստ ա, սրա վրա հիմնված, ասում էին, որ տենց բան դժվար եղած լինի, եւ այլ եւ այլ, բայց մի հատ քաղաքական գործի չէր կար դրանց մեջ, որը շատ ավելի հետաքրքիր փաստ բերեց ճակերտավոր, ասաց, դա հնարավոր չի, որ եղած լինի,
ասեմ, սկմպապը թույնաստինի ներսես մեծին, աստին ինչի է նարավոր, չի որ, գիտեք ինչ պատասխանեց, սեզ որտեմ ես չեմ պատկերացնում, թե դա ոնց պետք է եղած լիներ, ու այդ մարդը շատ լուրջ էր խոսում, քանի որ ինքը չի պատկերացնում, դա ոնց պետք է եղած լիներ, ուրեմն չի եղել, ինքան պարզ, ասացինք ապուշացրած, եւ ես վերջես էլ նման մի բան լսեցելի, բայց հիմա չեմ հիշում, մեկ ուրիշից արդեն. Մարդը մտածում է, որ ինքը չի պատկերացնում, ուրեմն չի կարա լինի, քանի որ ինքը արդեն նախորոք որոշել է, որ ինքը սաղից խելոքն է, եթե իրա գլխով մտքով էլ չի անցնում, ուրեմն ոչ մեկի մտքով էլ չի անցնում. Ինչ եմ էսի ասում, մեզ հետ ինչ կապ ունի, գիտեք, մենք մեր ժողովրդի զավակներն ենք, որ լուսնից չենք եկել, թե Մարսից ենք եկել, հայ ժողովրդի զավակներն ենք, չէ, հայ ժողովրդի ծոցից դուրս եկած մարդիկ ենք, ճիշտ է, ճանաչել ենք Աստծուն, բայց ես տեսնում եմ, որ մեր քրիստոնյաների մեջ էլ այս նույն բաները, նույն սխալները, նույն թերությունները մենք մտցնում ենք եկեղեցի համայնք, փոխանակ մենք այնքան մաքրվենք, որ դուրս գանք մեր ժողովրդին էլ մաքրենք. Երբ դու երբեք մի մտածի, որ ինչ-որ բան դու որ չգիտես, ուրեմն ուրիշն էլ չգիտի. Այնքան այն հետ պատահ է, որ մի բան մեկը մեկին ինչ-որ բան ասում են, մյուսը զարմանում է, որ այդ մարդը այդ բանը գիտեր, որտեղ մտածում է, որ ինքը կամ ինքը երևի նոր է լսել բան, մտածում է, որ այդ մարդն էլ հնարավոր չի, որ իմացած լինի. Սա իմ երիտասարդության տարիներին ես ինքս իմ մեջ այսի զգաց բան եմ արել, ոչ թե զգացել եմ, այլ տեսել եմ, որ ասենք մի հատ գիրք էի կարդում, մի հատ բան էի իմանում, նոր էի իմանում, մտածում էի, վսյո, այս բանը ես գիտեմ, հետո պարզվում է, որ այդ մարդիկը 100 տարի գիտեն այդ բանը, բայց պետք է այսպես սովորել սխալների վրա, անալիզ անել, այսպես, բայց մեր ժողովուրդը նաև անալիզ անող ժողովուրդ չի, նոր խոսում էինք եղեռնից, Լևոն եղբայրը խոսած, Գրետա քույրը կարդաց, եղեռնի մասին 100 տարի անցել, բան չեն ասում մեզ, ինչ ոնց ա եղել, ինչպես ա, ասում են, ասենք դանակով են մորթե թե քարով, բան սրա մասին չի խոսքը, բայց անալիզ չեն անում, վերլուծություն չի անում, ինչի ա դա եղել, ինչպես պատահեց, որ թուրքական կայսրության մեջ, ասենք ես կան ժողովուրդ կար, հենց հայերին սպանեցին, ոնց եղավ, ասենք մնացած ժողովուրդներին ձեր չտվին, ինչպես եղավ, որ այդ բանը պատահեց, ինչպես եղավ, որ մինչև հիմա չգիտեմ ոնց պատահեց, ինչպես, ով էր մեր բարեկամ, ով էր մեր թշնամին, մեր ժողովուրդը անալիզ չան, հիմնականում գորգռում ենք, հայում ենք, մեր էմոցիաներն ենք արտահայտում, լավ է, թող հայոյ են, հարցերը չի, բայց վատը այն, որ մենք չգիտենք ինչի դա եղավ և նույն սխալներն ենք կատարում. Մենք դարերով նույն սխալներն ենք կատարում. Այսօր կնոջս հետ էի խոսում առավոտյան, սուրճ էինք խմում ու քննարկում էինք. Հայերը դարերով ինչ-որ մեծ կայսրությունների մեջ, ես մի քիչ կոպիտ բառ եմ ասում, բայց չգիտեմ էլ ուրիշին, խաղեր են տվել, ու կիսվել են Պարսկաստանի ու Բյուզանդիայի միջև, հետո կիսվել են Իրանի ու Ռուսաստանի միջև, այսինքն իրանք կիսել են մեզ, էլի, հետո խաղեր են տվել Ռուսաստանի ու Թուրքիայի միջև, որ ռուսներն ու թուրքերն են մեզ կիսել, հիմա էլ խաղեր են տալի Եվրոպայի ու Ռուսաստանի միջև, այն անդադ, այսինքն նույն սխալը կատարում, ինչի համար է կատարում, որ մենք ապուշ չենք, ուղղակի անալիզ չենք անում, մեր ժողովրդի բանը սա է, որ մենք չենք կարողանում վերլուծել և բան անել, մեր սխալներից, մեր սխալները չկրկնել, մենք նույն սխալները անընդհատ կրկնում ենք, բոլոր դարերում, արդեն 3000 տարի է, 5000 տարի է ժողովուրդը գոյություն ունի, անընդհատ նույն սխալներն է կատարում և ցավոք սրտի չեն պատրաստում բան անի։ Եվ ասում են, ես հպարտ եմ, որ հայ եմ, լսել եք ես խոսակցությունը, հա, ֆրանսիացին էլ հպարտ է, որ ֆրանսիացի է, ճապոնացին էլ հպարտ է, որ ճապոնացի է, չուկչան էլ հպարտ է, որ չուկչա է, հիմա ինչ կապ ունի այստեղ, որ մենք հայ ենք, մենք պետք է, եթե ասենք անիմաստ հպարտ է, հա, մարդը հայ է, ենթադրենք, և այս բանը գիտեք ինչի ա բերում, որ մի հատ հայտնի պորնիկ ամբողջ աշխարհում ամբողջ տելևիզիով ցույց են տալի, հպարտանում են, որտեվ ինքը հայ է, ու պորնիկ է, հիմա դա կարևոր չի, ազգանուն, անազգանունը, կարևորը մեր վերաբերմունքն է, մենք հպարտանում ենք, որ ինքը հայ է, փոխանակ ամաչ ենք, որտեվ մենք անընդհատ էսի բան ենք արել, մենք հայ ենք, հպարտանում ենք, որ հայ ենք, կամ ինչ-որ մի հատ գող են ցույց տալի Ամերիկայում կամ Ռուսաստանում, սաղս հպարտանում ենք ժողովուրդը, որ հետի հայ է, որտեվ մեր անունը հնչեց, շատ վատ էսպեսի հպարտություններ ունենք, անիմաստ, այսինքն անհիմք, անտեղի հպարտություններ ունենք, ես էի ասում, մեր հպարտությունը մի տարօրինակ հպարտություն է, էլի, և սա ցավոք սրտի ուրեմն բանն է, մինչև շարունակենք երկրորդ բանին ասենք, կարդանք Եսայի մարգարեությունից մի հատված, որ տենաք խենք սրա մասին խոսում, Եսայի մարգարեն, ավելի շուտ Աստված Եսայի մարգարեի միջոցով ասում է, բարձրաձայն կանչիր,
Մի խնայիր, շեփորի պես բարձրացրու ձայնդ եւ իմ ժողովրդին ցույց տուր իրենց հանցանքները եւ Հակոբի տանը իրենց մեղքերը։ Ու տեսնում եք, որ սա Ավետարանի պահանջն է, որ մենք մեր հանցանքների, մեր մեղքերի մասին խոսանք եւ նպատակը խոսալը, չի, նպատակը մեղագալը եւ ազատագրվելն է։ Երկրորդ բանը, որ կարդամ Եսայի մարգարեությունից 24-րդ գլխից է, Եվ կլինի ինչպես ժողովրդին, այնպես էլ քահանային, ինչպես ծառային, այնպես էլ նրա տիրոջը, ինչպես աղախնին, այնպես էլ տիրուհուն, ինչպես ծախողին, այնպես էլ փոխատուին, ինչպես փոխատուին, այնպես էլ տոկոս առնողին, այնպես էլ տոկոս տվողին, ինչպես որ ասում է քահանանա, նույն ձևի ժողովրդնա, ինչպես ավելի շուտ ժողովրդնա, այնպես էլ քահանանա, ինչպես ծառան, այնպես էլ տերնա, եւ այլը եւ այլը։ Եվ մենք այսօր քաղաքական գործիչներին անպատվում ենք, բայց ես իմ կողքերը նայելով տեսնում ում էլ վերցնեն դնեն այդ մարդու տեղը, նույնն անելու կամ ավելի վատ։ Մեր ժողովրդի ծոցից են դուրս գալիս այդ մարդիկ։ Նույնը եթե մենք քահանաներին ենք անպատվում կամ բարձրաստիճան հոգևորականներին, սրանք էլ են մեր ծոցից դուրս եկել, չէ՞։ Մենք հպարտ ենք, որ հայ ենք, կեղտոտ ճապոնացի քո չեն բերել իրանց նշանակի մեր գլխին, չնայած բաներ էլ կա, գաղափարներ էլ կա, բայց դա հիմարություն է։ Օրինակ ես տեսնում եմ մեր կողքի երկիրը, Վրաստանը, իրանք ինչ-որ մարդ գտան իրանց մեջից, որը դուրս եկավ և կաշառակերությունը վերացրեց և այդ երկիրը սկսեց ծաղկել։ Հիմա հայերը գնում են այնտեղ են բիզնես դնում, հայերը գնում են այնտեղ են հանգստանում, որտեղ մեր մոտ թանգ է հանգստանալը։ Մի խոսքով, նույնիսկ արդեն արտասահման մեկնելուց Թիֆլիսից թռնելը երկու անգամ էժան է, նույն տեղ ասենք պետք թռնես, ենթադրենք, չգիտեմ, Կիև կամ Ստամբուլ, բան Թիֆլիսից երկու անգամ էժան է, մարդիկ գնում են ընդեղ, ընդեղից են թռնում։ Եվ ես վերջերս, այսինքն մարդիկ հենց մեր կողքը, մեր հարևանները ինչ-որ բանի են հասել, մեզ շատ մեծ բան պետք չի, մեր հպարտությունը ուղղակի թույլ չի տալ իրանցից սովորել։ Ես մի հատ ընկեր ունեմ, որ շատ մեծ բաներ է ասել, բանի առումով, փողի առումով, զրոյից ա սկսել, մեծ հարստություն ունի, շատ մեծ հարստություն ունի։ Մի օր իր հետ խոսում էի, ասեց, Վարդան ջան, շատ մեծ բան պետք չի, մեր նման, ընդամենը ասես պետք է հաջողված երկրների փորձ ուսումնասիրել և ներդնել։ Օրինակ ասես Գերմանիայից, ուսած, չէ, Գերմանիան մի քիչ ուրիշ երկիր է, հզոր երկիր է, մեծ երկիր է, մեր նման, ասենք 3 միլիոն անոց, 2 միլիոն անոց, այդպես երկրներ չկան աշխարհում, որ ասենք աղքատ են եղել, հարստացել են, ասենք կա, օրինակ Սինգապուրը, օրինակ Տայվանը, օրինակ Հոնկոնգը, այդպես աղքատ, մի կերպ խոզերի հետ բան նույն սենյակում ապրող ժողովուրդ են եղել, այսօր շատ հարուստ են, շատ, ասեց իրանց բաները պետք, ասեց հեծանիվ պետք չի հոյնել, պետք է ընդհանրապես սա կիրառել։ Ու ասում է, չեմ հասկանում, սրանք ինչի չեն անում այս բանը։ Ես վերջերս մի հատ հաղորդում էի նայում, հասկացա ինչի։ Մի հատ քաղաքական գործի ղեկավար, այսինքն քաղաքական գործիչ չէր, մեր ղեկավարներից էր, ասեցին, ես իմ ինչ հարց էին քննում, սաթից հարցեր չեմ էլ հիշում, բորդյուրների համար, այդ լուսավորման սյուների համար, ինչ որ թեթև մի բան էր, ես իմ ինչ բան չէր։ Մեկը ժորնալիստներից մեկը սխալվեց, ասեց, օրինակ Վրաստանում սենց է, այս մարդը ջղայնացավ, ասեց, մանկությանս երազանքը չի եղել վրացիներին, թող վրացիկ գան ինձնից սովորեն, բան, ուսես իշխան անիմաստ խոսակցություններ, բայց հա, որտեղ մենք մտածում ենք, որ դե մենք միշտ գիտենք, որ վրացիները հիմար են, ապուշ են, մենք խելացի ենք, բնականաբար տենց էլ լինի։ Մենք եւ այսպես, մենք ամբողջ կյանքներս մտածել ենք, որ թուրքերը ապուշ են, մենք խելացի ենք, մենք ամբողջ կյանքներս սենց ենք մտածել, բայց պատմությունը դառը փորձը մեզ սովորացնա, որ դա այսպես չի, բայց մենք, քանի որ հպարտ ենք, չենք կարողանում այս բաները ընկալել։ Երկրորդ բանը, որ խոսում է մեր ժողովրդի ցայտուն այսպես մեղքերից, սա հայի, ոնց են ասում, չուզողությունն է, չէ՞։ Կամ նախանձը, այո։ Նախանձի կամ այս չուզողության ցավը գիտեք ինչու՞ն է կայանում, որ բոլոր մեղքերի մեջ ինչ-որ տեղ հաճույք կա, չնայած այս հաճույքը շատ ժամանակավոր է և շատ այսպես ունայն է, բայց այս նախանձի մեջ այդ էլ չկա, նախանձը մենակ տանջանքներ ու դժվարություններ առաջարտում մարդու մեջ։ Մեր հայերը չեն ուզում իրանցից մեկի վրա արև ընգնի, բացի իրանցից մեկի ուրիշի վրա արև ընգնի, բոլորս ենք այդպեսին, բոլոր պարագաներում, մենք ուզում ենք մենք մենակ խոսանք, ուզում ենք մենակ մեզանից խոսան, մենք ուզում ենք մենակ մենք լավ լինի, մեր տան կողքերը լավ լինի, զիբիլը կարող ենք հանել լուսամուտից դուրս շպրտել, մենք նախանձ ենք, մենք չենք ուզում ինչ-որ մեկին լավ լինի։ Եվ այս նախանձը և
մեզի քայքայում է, որովհետև հենց որ տեսնում ենք ինչ որ մեկին լավ է, որ միշտ լինելու է ինչ որ մեկին լավ, սվատանում ենք։ Եվ այս բանը մեր մեջ չարությունը առաջացնում եւ դժվարություն, եւ մենք չենք կարողանում ուրեմն մեր կյանքը շարունակել, մեր կյանքը սկսում է քայքայվել, նրվայնանում ենք եւ այլն եւ այլն։ Եվ մեր ժողովուրդն էլ որպես քրիստոնյաներ այս բանի մեջ ուրեմն առաջանում ենք։ Մենք որպես հայ քրիստոնյաներ տեսնում ենք, որ բանա, մենք կարող ենք հպարտանալ, որ մենք առաջի քրիստոնյազն ենք եւ իրոք մենք առաջի որպես պետական քրիստոնյազն ենք, բայց մեզ Հովհաննես Ոսկեբերանը ասում է՝ մի հպարտացի այդպես բաներով, որ քո պապը քրիստոնյա եղել կամ քո, ասենք, դու մեսրոպ մաշտոց ես ունեցել կամ չի, ասում ան հակառակը, վայ քեզի, որ ինքը տենց նախտիներ ես ունեցել, բայց հիմա այս վիճակում ես։ Հասկան մենք որ հպարտանում ենք, որ մենք առաջի քրիստոնյազն ենք եղել, սվայ մեզի, որովհետև մենք հիմա քրիստոնյա չենք, մենք բան չունենք ցույց տալու աշխարհին սրվադրությամբ, բան չունենք, որպես ազգ, ինչ էլ որ ցույց ենք տալի, վերջինը 19-րդ 18-րդ դարում ա եղել, ես իմ 16-րդ դարում ա եղել, մենք բան չունենք հիմա, որպես ազգ, ինչ պետք է ցույց տանք մենք մեր աշխարհին, մեր լկստված երեխեքին, մեր անիմաստ հպարտությունը, որ ճանապարհ չունենք, դպրոց չունենք, զուգարան չունենք, բայց այնպես մեծ-մեծ բաներ ենք խոսում, արտասահմանցիկ լսեն կզարմանան, կամ նես բաներ ենք ցույց տալի հեռուստատեսությունով, մարդիկ գիտեն, թե Շվեյցարիայում ենք ապրում, մենք դրսից էլ զանգում ասում են, ինչ եք ուզում, լավ էլ ապրում եք, էլի, եւ այսպես էլ ուրեմն բան ենք անում։ Մի բան էլ կա մեր ժողովրդի մեջ, որ այսպես անիմաստ բան է, որ մենք շատ կարևորություն ենք տալի երկրորդական, երրորդական, տասերորդական բաներին, ստեղից շատ ենք խոսել, Համլետ եղբայրն էլ ասել, օրինակ, որ մարդիկ իրենց տունը գրավ կարան դնել հարսանի քանային, չէ՞, ինչի՞ց ասա, որտե՞ղ մենք կարևորում ենք հարսանիքը, քանի թե տուն ունենալը։ Իմ այդ նույն ընկերը ասում է, բերում են, ինքը տնորեն ա մեծ ֆիրմայի, ասում է, բերում են ինչ-որ բաներ եմ ստորագրում, թղթեր, ասենք խանութների, ապտեկաների ցանցունի, ասում է, դե շատ են, ժողովուրդը շատ են աշխատողները, ու բոլորին չի ճանաչում, բայց հիշողությունը լավ, ասում է, նայում եմ, թուղթ եմ բերել, ես ինչ անես, ինչը, բան ա խնդրում, ստորագրություն, որ ինքը այդտեղ աշխատում ա, որ կրեդիտ վերցնի, բանկից փող վերցնի, ասում ա, նայում, ասում ես աղջկան, ես ոնց որ արդեն մի ամիս առաջ ստորագրություն տվել եմ, ինչի՞ համար ա ուզում, ասում ա, բանը, հեռախոս ա ուզում առնի, նոր հեռախոս, էլի, ասում ա, բայց մի ամիս առաջ եմ տվել ես բանը, ասում ա, այդ դեր փոխվել ա մոդելը, ուրեմն այդ աղջիկը առավոտվա ծիրիկուն, հիմա գիտեք հայերը ոնց են աշխատում, ստրուկի նման, չէ, առավոտվա ծիրիկուն ոտի վրա կանգնած, այդ ապտեկան դեղա ծախում, չգիտեմ էլ հաց ուտում ա թե չի օրվա մեջ, եւ այդ իր ամբողջ փողը ամիսը 1 տասնոր հեռախոս ա առնում։ Եվ այսի համատարած բանը, եթե մենակ այդ աղջիկը լներ, կասեր ինքն հատ, ա բոլորը դրանով են զբաղված, այսինքն մենք երկրորդական, մենք չաթե մեր հեռախոսը լավը լինի, ես պատրաստ եմ իմ ամբողջ աշխատավարձը, իմ ամբողջ չարչարանքը դրա վրա ծախսել, միջդեռ մարդիկ, դրսի մարդիկ այդպիսի բաներով չեն զբաղվել, իրանք նախ իրանց հիմնական հարցերն են լուծել, իրանց տան, իրանց տանիքի, հա, իրանց այսպես բարեկեցության նոր անցել են այդ բանին, բայց մենք աղքատ լինելով ճոխություն ենք անում, այսինքն կարող ենք տունը գրավ դնել, բանակի քեֆ անել, թաղում անել, չգիտեմ ինչի համար, որ բոլորը խոսան, ասեն այս մարդը սենց ճոխ սեղան գցեց, հա խոսան, դու էլ սոված կզկրտաս, կանստի կգնա, բայց ցավոք սրտի, որ ամբողջ ժողովուրդն ասեն, ծնունդ են անում ռեստորաններում իրաց 2 տարեկան, 3 տարեկան երեխին եւ այլն եւ այլն, սա համատարած հիմա կատարվում է, եւ ես տեսնում եմ, որ շատ ցավալի է։ Ձեզ մի դեպ պատմեմ հենց դպրոցից, քույրս դպրոցում մանկավարժ է, հայոց լեզվի գրականության դասատու է, ինչ որ դպրոցի երեխեքից մեկը սենց անիմաստ անիմաստ հպարտացել, լոփո լոփո դուս էր տվել, թաղի այսպես ասած գողականների հետ կոնֆլիկտ էր ունեցել, այս գողականներն եկել էին սրան ծեծելու, ինքը ասում այն աստիճանի տակացել էր իրավիճակը, որ ամբողջ դասատուներով, տնորենով դուս են եկել, չեն կարող բաժանեն, ուզում են սրան ոչմ սխկեն, կանչում են ծնողներին, հերը գալիս է, բայց այս գողականները շատ գողականներ ունում երևի, հերը վախենում է, այն աշճանի, որ հերը թողում փախնում է, ոչմ ճար չկա, տղում տիծեցեն, մի խոսքով գլուխները շատ ցավացնեմ, ես դասատուսուցիչներով բան, ես մի կեր համոզելով, բանանելով սրանց ճամփում են տուն, եվ այդ արանքում դե այդ գորգրոցի խոսակցության մեջ ինչ-որ բար են ասում, դասատուններից մեկը ասում է, անդաստիրակ ես տղայի, ուրեմն այս խոսքը հասնում է այս տղայի մորը, ուրեմն մայրը գալիս է մյուս օրը կռիվ, պոդյումի նման հագնված, գիտեք պոդյումն ինչ է,
Nevor tu sa-i gali din alți modaleri în Cristal Liba. Ai tens hacnavați, care s-au ambos da satnerin, hehtubat, ducovec, vor intăguna se ca andastirec. Sram bați atrume, vor cotogun spanul mei. Ui loc spanul mei. Miker, percheleg, miker. Mer numele, asma tăcațuner. Voi atrume că spanii inși pohala ca iscând martă care vor ci care vorum. Vor care vor ri, vor gase, asing șinoacal, vor care vor ești, ce era tăcheancă, care ca să șinoacaluțiun. Vor pârchic bani, ce? Marte ce care vor? Marte aveli care mă vor astăzi ne-am dat stilea, ca să când iesem de astilea, cu vas că nințe în căpel, da? Cam, da, să vezi ce aspect ce care o ați încă, da? Te înțeleg asta, mince vertile, asta, asta mi-a încăit că nixe, înțe, asta, mă, văd cinci închiri, alțele căluțări, duc cec, verce, duc cec, inzi, asta, e telefon, asta, am dat stilea, evaile, evaile. Mizar, mațec, esa, hamatarat, esa, este banner, vor pat, mi-am închinat, nu-i numai banner, în pat, dar prost, ai, o să agătă-l ghitec, bai, zmeng pe ca analiza, ne meng pe ca strama masin, mătațen cu megagan cu asem terea asta, zvogul meu, meng că lengtens. Meng mere rehechin, nu-i zevi pașman, meng mere rehe nici ora anuma, ciștă, uri și rehe în drat asta cu să ura anuma, iesim în cerem cosum. Sunt și? Sența. Vă doresc să ne pesem. Bai, zmeng, vorbesc Cristoian, Cristosia Avetan, lui Sof, pidi banan. Մենք միակ երկիրն ենք, սա պաշտոնական տվյալներով եմ ասում, որ փող են տալի, որ չսովորի։ Միակ երկիրը, պաշտոնական սա բանն է, իզնիշ չեմ օրինը։ Ամբողջ աշխարհում փող են տալի, որ երեխան գնա ուսում ստանա, որ ասենք մասնագետ դառնա։ Մենք փող ենք տալի, որ չսովորի, որ թվանշան ստանա, որ անգրագետ մնա։ Ինչի համար? Որտեւ ինձ չի դակնում իմ երեխան լավ մասնագետ դառնա։ Ինձ է դակնում, որ ես դուս գամ փողոց հարևաններիս ասեմ, իմ երեխան լավ է սովորում կամ իմ երեխան ցենց տեղնա սովորում։ Ինձ է սա հետաքրքրում։ Ոչ թե իմ երեխու ապագան։ Այսինքն ինձ ասելով ես ամբողջ ժողովրդին նկատի ունեմ։ Շատ-շատ ցավալի բան է։ Եվ տեսնում ենք սայլուկներ, փուչիկներ, անիմաստ ծախսեր ու այս աղքատության մեջ եւ աղքատ պետությունները նույն բանը անում։ Մեր պետությունը շոուներ անում, առավոտվան ծիպեսին երկի չեն հրավիրում, լսիմ ինչ են, պայցսնում, մայցսնում, սա, ահա հասկացանք, հիմա ես մեր ժվեջ, մեր այմար ասվալտ արեք, դո ես շատ գիտեմ ինչ արեք է, դպրոսներ կա զուգարան չու են երեխեքը գնա, տակություն չու են, պուչիկ են պայցսնում, եսիմ ինչեր են պայցսնում, եվ այսպես, եվ մի զարմացեք, մեր պետություններ մեր ժողովուրդն են, մեր ժողովրդից դուսեկած մարդիկ են, նույն մտածելակերպն է, նույն մենտալիտետն է. Մեր ժողովուրդը իրար հանդեպ շատ ամբարտավան ու անհարգալից է։ Մենք որ հանդիպում ենք, ես մեքենա եմ քշում, տեսնում եմ, մարդը քշում է մեքենան, մեքենան քշում է, ասենց մեքենա քշողի ի՞նչ բան է, պիտի նայի, ասենք մարդ չգցի տակը կամ միտեղ չխփի, չէ՞։ Այսինքն ուղիղը բռնած, ասենց ֆռում են նայում նա, իր կողքով անցնում։ Դիմացով էլի։ Ով համարցակվեց, իր ինքը մեքենա քշում է, իր կողքով ոչ որ մեկն անցա։ Ասենց ֆռում նայում են բան, եկա որ տանում են ծանոթից, վայ, ված ես բարում։ Հա ասենք անցանոթ է, միտեղ իրավունք չունեն անցնելու այ Դու ես ասնում, հա, տեղից, ինքնելովա չգիտեմ։ Եվ մեր խոսալուս, մուննատ, զուննատ, ես վերջերս հումորիստական մի հատ հաղորդում էր, նայում էի, ասում է, 2023 թվականից մուննատից էլեկտրաէներգիա են ստանալու Հայաստանում։ Այո, բոլորը մուննատ են գալի բոլորի վրա, բայց ես մեր նույն մարդիկ, ես անհարգալից ամբարտավան մարդիկ, ուրիշների մոտ շատ խեղճ են։ Ես չգիտեմ, պատմել եմ այդ դեպքը, թե չէ, Մոսկվայով գալիս էի, ուրիշ երկրից Մոսկվայով գալիս էի։ Մոսկվայում ես մեր ժողովուրդը Այդ իրանց ձմեր էր, հաս չապկեքով էր, դուբլոնկեքով բաներում էր, էլի որ փող ունեն, գնաց է ստրկություն են արել Ռուսաստանում, մի քանի կապեք փող են աշխատել, խեղճ ու կրակ, մլիցակը մոտենում, հերթով տանում էին, բերում էին բան, կարս էին միատ մարդ էր, ասի, ու պատմ էր, հպարտորեն պատմ էր, որ ասում է, փող տվի դուս եկա, հպարտանում է, էլի որ Ռուսը իրան թալան էր, ինքը դրանից հպարտանում է, ասում հոպար, խի տվիր, դակումենտները բան չէր, Ռուսը հետաքրքրեց, էլի Չէ, ասում նորմալ նորմալ, ասում բախի տվիր, ասում հավես ունեմ ախպեր բան։ Հա ի՞նչ հավես ունես, ամեն ինչ նորմալ է, ինքս դու փող տալ այդ մարդու։ Ինքը հպարտանում ասում ես շուստրեմ, փող տվի պրծա։ Հասկանում ես, լուրջ եմ ասում, ինքը մտածում է դա շուստրություն է, չի մտածում, որ իրան թալանեցին, իրան հիմարացրեցին։ Եվ հետո այդ կան մարդով այդ դրանցից մի 40 օքեի, երեւի մի 35-ը տես փող տվին պրծան բան։ Չգիտեմ ինչի սպրծան իհարկե։ Հա, վերջը, հետո մտանք բան։ Մտանք այդ բանը անցանք, խեղճ ու կրակ բան, այնտեղ գրած էր զուգարանի վրա, նիկուրիտ, չծխել, հենց կարդացին հայերը, անմիջապես սիգարետները հանեցին, դրեցին բերանը, մտան զուգարան, դե գրած է նիկուրիտ, ոնց կլինի չծխենք, այսինքն սայլս հետևումա բանը, որ մենք մի հատ հակառակության հոգի ունենք, հակառակության, ձեզ թվում է մենք չունենք, հլա կարդացեք, այնտեղ ինչ ա գրած,
Ուրեմն պետք է չանջատենք։ Չէ՞։ Համլետ եղբա, ինչ ես եկել եմ, ես 23 տարեկանից գասեմ եղբայրություն, այսօր 47 տարեկան եմ։ Անցելա 24 տարի, չէ՞։ 24 տարի համլետ եղբայրին ասում եմ, մի ճոր ճրցրեք։ Մարդ ուզում աղոթի կողքինը ճռը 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 ու ժամերով ճռը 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 ճռը, այ մարդ լավելի։ Ներողություն եմ խնդրում, մեծ իզնիզ մեծ մարդիկ կան, մայրիկներ կան, հայրիկներ կան, բայց սա ձեզ ասում որպես ձեզ սիրող ձեր խոնար որդին։ Այսպես ընդունեք, ոչ թե ընդունեք, որ ես ձեր գլխին հաթաթա եմ կարդում, սիրելի ժողովուրդ, որպեսզի փոխվենք եւ այստեղ մտնողը մեզ տեսնի եւ Քրիստոսին տեսնի։ Մենք հակառակասեր ենք, մենք ճամբարներ ենք անում։ Լևոն եղբայրը, որ գա այդտեղ պատմություններ պատմի, մազերը բիզբիզ կկանգնի։ Երեխեքին ինչ ասում ես, ուղի սենց ուշադիր լսում են, գնում են հակառակն են անում։ Եվ մեծ մարդիկ են տենց, մենք դա հոգևոր մարդ ենք, ասենք քարոզի չենք, բան ենք, մարդիկ գալիս են մեզնից խորհուրդ են հարցնում, չէ՞, տարիներով փորձած բանա, ոնց որ գանք մեզնից խորհուրդ հարցնեն, որ գնան հակառակն անեն, ոնց որ այդ խորհուրդը ստանում են, որ գնան ուղի դրա հակառակը անեն։ Մի բան ես ասում մարդուն, ասենք ասում ես թուղթը կբերես կդնես տե, ինքս տեղից բերում դնված տե, ու զարմանում ա, որ հետո երկրորդ անգամ խորհուրդ հարցում չես ասում, որտեվ երկրորդ անգամ էլ ա գալի, որ լսի ու հակառակ անի։ Այսպես մենք հակառակասեր մարդիկ ենք, եւ այդտեղ գրած էր Նիկուրից, մարդիկ վազեցին, սկսեցին ծխել։ Ծխեցին, հետո ինչ որ մի հատ կնիկ եկավ, ասենք կիսա ալկաշ, կիսա էս, ի՞նչ պագոններ ուներ։ Այս սաղ տղամարդկանց հանես տարավ լակոտի նման հայուելով, անպատվելով սաղին տուգանեց, բերեց այտենց նստան, այդտեղ մինչև նստանք ու սաղ խեղճու կրակ, ոչխարի նման, ուրիշ բար չեմ գտնում։ Գնացին այդ փողերը մուծվեցին, եկան, հենց մտան բան ինքնաթիռ, միանգամից այդ բոլոր ոչխարները դառան փիղ վագր վարյուց, սենց միած սենց ու սկսին վերևից նայել իրար մեզ, իրանք իրանց, սենց ինչ-որ ու ամբողջ ընթացքում խմել այդ բանի մեջ, ինքնաթիռի մեջ, որ եսիմ ինչեր, իրանց ցույց տալ, մի զզվելի տեսարա։ Էսա, այսինքն մեր ժողովուրդը, որ իրականությունը դրսերում երևում է, մենք ով ենք, շատ խեղճ ժողովուրդ ենք եւ խեղճ ենք եղել, որ միշտ իշխել են մեզ, չէ՞, որ միշտ եկել են մեզ տիրել են, բայց մենք մեզ դրել ենք բանի տեղ, ուրեմն հզորի տեղ, եսիմ ինչի տեղ, եւ այսպես հակառակասիրությունը, եւ մենք մի վատ բան էլ ունենք, որ ուրիշ ազգերից վերցնում ենք վատը անմիջապես։ Օրինակ գնում են Ռուսաստան աշխատում են, հարբեցող են դառնում։ Հայերը օրինակ հարբեցող չեն եղել, ես երեխա վաղտուց հիշում եմ, խմում էին, միշտ էլ խմել ամեն ժողովուրդը, բայց հարբած մարդ ես չեմ տեսել, կամ պատմում էին, որ քանի տարի առաջ եսիմ ով խմել ա, տես հարբել ա, տեսել են հարբած փողոցում, ամոթ խայտառակություն էր։ Ես առաջին անգամ հարբած մարդ տեսել եմ Ռուսաստանում, չգիտեմ, 10 քանի տարեկան էի, գնացել էի Նավարասիսկ, պարկած մարդ տեսա, շշմել էի ուղակի, միշտ շոկ էր իմ համար, կուլտուրական, մշակութային, պարկած մարդ տեսա փողոցում, հարբած մարդ տեսա, այսինքն էլի։ Բայց հիմա հավաքվում են մարդիկ եւ հպարտանում են, թե իրանք ոնց խմեցին, իրանք բանը կորցրեցին, այո, գիտակցությունը, սա հիմա հպարտանում է, այսինքն սա մի բան են վերցրել։ Մեր ուրիշ ազգերը լավ սովորություններ ունեն, բայց մենք չգիտես ինչի վատն ենք սովորում, վատն ենք սովորում։ Օրինակ ռուս ազգը շատ լավ սովորություններ ունի, բայց ինքը մի հատ շատ վատ բան ունի, որ անշնորհակալ է։ Ռուսին ինչ ուզում ես արա, մեկ այնքան անշնորհակալ է, մի անգամ մտածվա տենց էլ դիլնի։ Եվ մենք էլ ես անշնորհակալությունը վերցրենք, ես տեսնում եմ մեր ազգի մեջ, շատ անշնորհակալ ենք դարձել։ Մեզ թվում ա, թե մեզի մեկը մի բան անում, մեկ տենց էլ պտինի, մի հատ էլ մուննատ ենք գալի դրանից հետո։ Եվ նման տարբեր բաներ, այսպես մենք նաև ես բան ունենք, որ շատ վատ է։ Մենք մի բան էլ ունենք, քանի որ ժամանակը վերջանում ա, ես էլ ասեմ և վերջացնենք, մենք շատ քաոսային կյանք ենք ապրում, կազմակերպվածություն, այսպես դիսցիպլինային, ասում չգիտեմ սա ոնց հայերը, մենք չունենք այս բանը, մենք աշխատանքի պահին հանգստանում ենք, հանգստի պահին աշխատում ենք, մարդիկ գնում են հանգստանալու, չոր մեկը սկսում է աշխատել, կամ գնում են աշխատելու, սաղ պարկում են, որ մեն մեկը աշխատի, սաղ պարկեն, մտածեն շուստրի են։ Մի մեր երեխեքից եմ ասում, նստում են դասովելու, բան են դնում ականջներին, ես ինչ են լսում, ասում այ մարդ, ասում ասում չէ, ես որտես չանեմ, չեմ կարա սովորեմ, ոնց կարող ատենց բան ընլի, բայց հիմա տենց այսքան նստում է դասովելու, երաշտուն է լսում, ես իմ հերուսասույց է նայում, ես ինչ անում, դե պայքարում ենք դրա դեմ, բայց ուզում ասեմ, սա մեր մեջ այսպես է, ամեն ինչ անում են, բացի այն բանից, որ պտի անեն, այսինքն։
Ոնց որ ես եկել եմ այդ քարոս խոսալու, ամեն ինչ անեմ, ես պատերը ներկեմ, ես ի՞նչ բացի քարոս խոսալու, հասկանում եք? Կամ մեկը գնում է, ասենք, լվացվելու, ամեն ինչ անի, բացի լվացվելու. Այս մեր ազգը մի տեսակ էսպես է ապրում. Մի բան, որ պետք է անենք, հենց այդի չենք անում այդ բանը. Սենց քաոս է այն բան, ինքը իրան ինչ-որ բան է ստացվում, կամ չի ստացվում, և այլ, և այլ. Ուրեմն, այս ամեն ինչը մեր ժողովրդի մեջ կա. Եթե ես սխալվում եմ, այսի են միակ դեպքն է, որ կուրախանամ, եթե սխալվեմ, թող ես սխալված լինեմ, բայց ինչ-որ տեսել եմ, այն եմ ասում. Այո, բայց ես ասում, նույնիսկ կրկնում եմ այս միտքը, մենք էլ ենք այդ ժողովրդից, ժողովուրդ ջան, մենք նույն ժողովրդից ենք, հայ ժողովրդ ենք, և մենք լուսնից չենք իջել, և մեր պետական իշխանությունն էլ, եկեղեցու սպասավորն էլ, բոլորս այդ ժողովրդից ենք, կարդացինք, չէ, մարգարեությունը, այդպես էր ասում, ոնց որ ժողովուրդն է հենց էլ քահանան լինելու և մնացածը, մենք, այսինքն մեր երկիրը որպեսի բժշկվի, որպեսի բանալի, պետք է ժողովուրդը փոխվի, ուրիշ ճաշ չկա. Մենք ուզում ենք իշխանություններին փոխենք, լավ ենք անում, որ հլա արդարության զգացում կա մեր ժողովրդի մեջ, ուզում է իշխանություններին փոխի, որ լավ ունի բան, բայց այսի ճանապարհ չի։ Եթե այսօր Աստված մի հոգի գտներ մեր ժողովրդի մեջ, որ այդ մարդուն դներ և բանաներ, ոնց որ ասենք Սահակաշվիլին դրեց, կամ Սինգապուրում այդ մարդուն դրեց և երկիրը փոխեց, կդներ կփոխեր, էլի, չկա երևի մեր ժողովրդի մեջ, չգիտեմ, բայց ժողովուրդը փոխվի, մեր մեջ, մեր ժողովրդի մեջ իստի մարդիկ դուրս գան, որ Աստված վերցնի այդ մարդուն և դնի։ Եվ բայց ժողովրդը ոնց պետք է փոխվի, եթե քրիստոնյա եկեղեցին փոխվի։ Մենք ենք այս ժողովրդի աղը, մենք ենք այս ժողովրդի լույսը, եթե ժողովրդը չի փոխվում, նշանակում մենք չենք փոխվում, մենք պետք է այս մեր բոլոր այս մեղքերից և մնացած բաներից, որ դուք ինձ լավ գիտեք, չենք ձերբազացվում, նույն ձևի, որ մեր ասենք ժողովրդը բամբասողա, մենք հավաքվում ենք 3 հոգի 4-ից ենք բամբասում, որ մեր ժողովրդը լոպազա, մենք հավաքվում ենք 4-5 հոգի, փոխանակ Հիսուսին փառավորենք, ամեն մեկս մեզ ենք փառավորում։ Այսպես մենք այս նույն բանը, այսինքն մենք ներծծում ենք վատ բաները, փոխանակ այդ վատ բաներից ազատված մենք աղ ենք, լույսը ենք, որպեսզի աղը, գիտեք, չէ՞, փտությունը կանգնացնում է, լույսը խավարը ծրում է։ Այսինքն մենք եթե փոխվենք, մեր ժողովուրդն էլ կփոխվի։ Եթե մենք սկսենք փոխվել, Տերը կխղճա, կնայի մեր սիրտը, կամ գոնե կտեսնի, որ ուզում ենք փոխվենք, մի ձևի Սուրբ Հոգիով օգնության կգա և կվերափոխվի, կթարմացնի մեզ, կբժշկի այս հոգևոր աղտերը, այս մեղքերը, և մենք, ոնց որ սկզբից, քարոզի սկզբից ասեցի, մեզ կվերականգնի, այսպես ռեստավրացիայի կենթարկի, մենք կնմանվենք արդեն Քրիստոսին, կնմանվենք Աստծո որդուն, կդառնանք իսկականից Աստծո որդիներ, մարդիկ էլ մեզ տեսնելով կփոխվեն, դարձի կգան և մեր երկիրն էլ կբժշկվի։ Սա է միակ տարբերակը, Ավետարանում ասում է, եթե իմ անունով կանչված ժողովուրդը, աղոտ քանի, չէ, ապաշխարի, ինձ կանչի, ես կգամ և կբժշկեմ իրանց, ուրեմն, երկիրը և իրանց ազգը և այլն, եթե իմ անունով կանչված ժողովուրդս այսպես բան անի։ Ես կարդացի այդ մարգարեությունը, թե չէ, ես այի մարգարե 24:2-ն կարդացի, ոգևորվել էի, չկարդացի, ես կարդամ, չէ, հենց այդի կարդացի, իսկ 58-ը կարդացի, մի հատ եմ կարդացել, հա, լավ, լավ, դե ուրեմն հերթով կարդանք, որ տենցա, 24:2-ը, և կլինի այնպես, ինչպես ժողովրդին, այնպես էլ քահանային, ինչպես ծառային, այնպես էլ նրա տիրոջը, ինչպես աղախնին, այնպես էլ տիրուհուն, ինչպես գնողին, այնպես էլ ծախողին, ինչպես փոխատուին, այնպես էլ փոխարուին, ինչպես տոկոս առնողին, այնպես էլ տոկոս տվողին, երկիրը լրիվ պիտի դատարկվի, լրիվ պիտի կործանվի, որովհետև Տերն է խոսել այս խոսքը։ Հիմա 24:2-ը կարդանք, այսի 24:2-ն է, 58:1-ը կարդանք։ Բարձրացան կանչիր, մի խնայիր, շեփորի պես բարձրացու ձայնդ և իմ ժողովրդին ցույց տուր իրենց հանցանքները և Հակոբի տանը իրենց մեղքերը։ Օր-օրի ինձ են փնտրում և ցանկանում են ճանաչել իմ ճանապարհները իբրև միաս, որ արդարություն է գործել և իր Աստծո կանոնները զարշչյալել։ Ինձնից արդարության կանոններ են հարցնում, Աստծուն մոտենալ են ցանկանում։ Եվ Օֆսիայի մարգարեությունը կարդանք 4:6-9. Իմ ժողովուրդը կործանվեց գիտության պակասության պատճառով։ Քանի որ դու մերժեցիր գիտությունը, ես էլ քեզ եմ մերժելու, իմ քահանա լինելուց, տեսնելով, որ մոռացել ես քո Աստծո օրենքը, ես էլ քո որդիներին եմ մոռանալու։
Ինչքան բազմացան, այնքան մեղանչեցին իմ դեմ։ Հետևաբար նրանց փառքը անարգությամբ պիտի վերածեմ։ Նրանք ուտում են իմ ժողովրդի մեղքը եւ իրենց սիրտը նրանց անօրինության վրա են դնում։ Եվ պիտի լինի ինչպես ժողովրդին, այնպես էլ քահանային։ Նրանց պիտի պատժեմ իրենց ճանապարհների համեմատ եւ իրենց առակներով պիտի հատուցեմ իրենց։ Իմ ժողովուրդը կործանվեց գիտության պակասության պատճառով։ Ասեցի, հիմա էլ նույն եղեռնը կարա նորից կրկնվի, որտեղ մենք գիտություն չունենք, չգիտենք ինչ ա եղել, իրոք չգիտենք, չէ՞։ Քեսաբի պատմությունը որ եղավ գիտեք, մեզ քեսաբի ժամանակ ցույց տվեցին, որ հայերին բռնել են, մորթել են, բան, մենք էլ տարածեցինք, քանի որ սրտներս, հետո պարզվեց սուտ են ասում։ Եվ այդ բանի տակ, այդ բան չէ, չի եղել։ Դուրս փախել են հայերը, ոչ մեկին չեն սպանել, նույնիսկ մի օկու չեն սպանել։ Այդ կադրեր էին դրել ռուսները, ինչ որ Եգիպտոսից, եսին որտեղից, որ այդ իսլամիստները ես ում են սպան։ Եվ այսպես հրատարակեցին, դեզինֆորմացիա ես ակոչում, դեզինֆորմացիա տարածեցին և ջոկատ, ասում էին ջոկատներ կազմենք Հայաստանից, գնանք քեսաբի մեր հայերին փրկենք։ Հետո կարծում եմ մի հատ դեպ դրանից հետո, միամիտ չլինում էլի, աստված այդ ամեն բանը, կարծում եմ, որ 15 թվից առաջ ջոկատներ են կազմել Ռուսահայաստանից, ղրգել են Թուրքիա, որ հայերին փրկեն, չնայած ընդ ոչ մի բան չի եղել։ Հետո թուրքերը կատաղել են դրանից, ոնց թե, մենք պատերազմի մեջ երկիր, այսի ասկեն մի դրվագա, ինչեր են եղել, որ մենք չգիտենք, գնացել են հայերին փրկեն, փրկել են էլի, 1.5 միլիոն ոչնչացրին։ Հիմա գնում Սիրիայում հայերին փրկեին, որ էլի ոչնչացնի։ Մենք ինչ դու մենք Ղարաբաղի հարցուն ենք, մենք մեր հարևանների հետ կրված ենք, մենք ստիզ գնում ենք Սիրիա հարց լուծենք։ Դես տեսա, որ ոչինչ չենք սովորել, նույն բանը կրկնվում է։ Նույն բանը 100 տարի անցել է, նույն սխալներն են գործում եւ գործելու ենք, որտեղ մենք շատ մտածում ենք մեզնից խելոքը չկա։ Մի խոսքով, գլուխներդ շատ ցանրաբեռնեմ 4 նաուղիղ, 5 նաուղիղ ժամը, եկեք աղոթք անենք այս բաների համար, որ Աստված մեզ ողորմի եւ այս մեր մեղքերից մեզ ազատագրի, ամեն։